Արվեստը մարդկային մշակույթի յուրօրինակ կողմերից մեկն է, որը դարեր շարունակ հուզել է և փիլիսոփաներին, և արվեստի տեսաբաններին, և հոգեբաններին, և ահա Կարլ Գուստավ Յունգը շատ հետաքրքիր վերլուծություն է կատարել արվեստի էության խնդիրների պարզաբանումների շուրջ։ Յունգը նախև առաջ ելնում է հակադրվելով իր ուսուցիչ Ֆրոյդին, որը նրա կարծիքով արվեստի ստեղծման գործընթացը հանգեցնում է հոգեբանական պաթոլոգիային։ Յունգը կարծում է, որ Ֆրոյդը միակողմանիորեն է գնահատում կերպարաստեղծման գործընթացը, քանի որ այդ կերպարներ ստեղծողներին դիտարկում է հոգեբանական խնդիրների տեսանկյունից, և այդ ստեղծումը համարում է հոգեբանական որոշակի պրոբլեմների այսպես արտահեղում, որոշակի էներգիայի սուբլիմացիա։ Յունգը ինքը գտնում է, որ արվեստի գործերի ստեղծման մեջ միայն մարդու անհատական անգիտակցականը չէ, որ արտացոլված է, այլև արտացոլված է մի ուրիշ ոգեղեն իրականություն, որը անկախ է ամեն մի առանձին մարդուց, և որի բովանդակությունը միայն առանձին մարդու հոգեկանից արտահեղված է, չէ։ Յունգը առաջ է քաշում կոլեկտիվ անգիտակցականի գաղափարը, որը այն ոգեղեն հզոր միջավայրն է, որ պարուրում է մեզ բոլորիս, սակայն իռացիոյին սիրահարված մարդկությունը չի նկատում, որ ինքը գտնվում է այդ հզոր միջավայրի դաշտում։ Յունգը փորձում է արվեստի ստեղծագործությունը մեկնաբանել երեք մակարդակում. ստեղծագործողի հոգեբանություն, ստեղծագործության հոգեբանություն և արվեստի փիլիսոփայություն։ Իր աշխատանքներում, որոնք հիմնականում նվիրված են գրականության վերլուծությանը, և ունի որոշ գործեր նաև գեղանկարչության մասին, մասնավորապես գրել է մի փոքրիկ հոդված Պիկասոյի վերաբերյալ, Յունգը ասում է, որ ավելի շատ իր դիտարկումները լինելու են ստեղծագործողի հոգեբանության մակարդակում և արվեստի հոգեբանության մակարդակում։ Նա այնքան էլ չէր սիրում փիլիսոփայություն բառը, և իր դարաշրջանում կարծես փիլիսոփայության ճգնաժամ կար և փիլիսոփայության նորովի վերարժևորման խնդիր կար, բայց երբ ընթերցում ենք Յունգի գործերը, տեսնում ենք, որ իրականում Յունգը ստեղծել է արվեստի փիլիսոփայություն, իրականում նա չի մնացել միայն հոգեբանության ոլորտում և դուրս է եկել փիլիսոփայության դաշտ։ Իսկ ինչպես է ինքը մեկնաբանում այս երեք տարբեր ոլորտները։ Նա ասում է, որ ստեղծագործողի հոգեբանությունը այն առանձին հոգեկան պրոցեսներն են, հոգեբանական տիպերն են, որոնք բնորոշ են ստեղծագործողին։ Եվ այս առումով շատ հետաքրքիր մեկնաբանություններ է անում, որոնց քիչ հետո կանդրադառնանք։ Իսկ ստեղծագործության հոգեբանությունը դա կերպարաստեղծման գործընթացն է։ Դա այն ընթացքն է, երբ որ ծնվում է արվեստի գործը։ Յունգը շատ յուրահատուկ ձևով է դա մեկնաբանում, անվանելով այն ավտոնոմ կոմպլեքս, և վերջապես նա կարծում է, որ արվեստի նշանակությունը և արդեն ստեղծված գործի ազդեցությունը մարդկության վրա և նրա դերը մշակույթի համակարգում, դա արդեն արվեստի փիլիսոփայության կամ գեղագիտության խնդիրն է։ Շատ հետաքրքիր է Յունգի դիտարկումները հարաբերել մեր հայ մեծ ստեղծագործող Երվանդ Քոչարի հետ, որովհետև երբ որ նայում ենք Քոչարի ստեղծագործությանը, մենք յունգյան դասակարգումների օրինակներ այնտեղ տեսնում ենք, և ինչն է շատ հետաքրքիր, նրանք երկուսն էլ ապրում են նույն դարաշրջանում և ստեղծագործում են զուգահեռաբար։ Քոչարը ստեղծագործում է մի մթնոլորտում, որը հագեցած էր և Ֆրոյդի ազդեցությամբ, և քիչ հետո նաև Յունգի ազդեցությամբ, բայց այնուամենայնիվ միայն այդ ազդեցությունները չէ, որ կային։ Եթե յունգյան մտքով ասենք, երևի թե դա այն ընդհանուր ոգին էր, որը բնորոշ էր այդ ողջ դարաշրջանին։ Եվ ահա Յունգը տարբերակում է ստեղծագործողի երկու տիպ։ Նա ասում է, որ կան ստեղծագործողներ, որոնք այնքան էլ չեն տիրապետում ստեղծագործության գործընթացին, նրանք պասիվ են, կարծես այսպես մի դատարկ անոթ, որը պետք է լցվի ինչ-որ բովանդակությամբ, և այդ բովանդակությունը ինքը պետք է ցույց տա, և ինքը չի ընտրում այն ձևերը, որոնցով պետք է այդ բովանդակությունը ցույց տա։
Եվ կա ստեղծագործողների մեկ ուրիշ տիպ, որը ազատ է, որը ինքն է իր ստեղծագործության ղեկին կանգնած և ինքն է որոշում, թե ինչ ստեղծել, ինչ ձևով, ինչ տեմպով, ինչ մեկնաբանություններով և որ հատվածում և ինչպես մատուցել։ Առաջին տիպի ստեղծագործողը ավելի մոտ է բնությանը, այն ինչպես որ Շիլերն էր ասում, Շիլերյան եզրաբանությամբ, դրանք նաև ստեղծագործողներն են, կամ Յունգի եզրաբանությամբ էքստրավերտներն են, իսկ երկրորդ տիպի ստեղծագործողները դրանք ակտիվ են, իրենք են ստեղծում իրականություն։ Եթե նաիվները, եթե բնության ստեղծագործողները, էքստրավերտները պարզապես արտացոլում են իրականությունը, ապա այս երկրորդ տիպը իրականություն ստեղծող տիպ է, և դրանց Յունգը անվանում է ինտրովերտ։ Ակներևաբար Երվանդ Քոչարը պատկանում է այս տիպին, որովհետև Քոչարի գործերում մենք լրիվ նոր իրականություն ենք տեսնում, որտեղ մարդու մարմինը կարող է երկատվել, մասնատվել, այնտեղ խորոչներ են, քաղաք անգամ կարող է լինել, Քոչարը այդպիսի մի գործ ունի, որ կոչվում է մարդ քաղաք, մի իրականություն, որտեղ մարդու գլխի փոխարեն կարող է լինել սիրտը, և այլն, և այլն, և այս առումով նա իրոք ինտրովերտ ստեղծագործող է։ Շիլերի մոտ նաև ստեղծագործողը այնքան էլ ազատ չէ, որովհետև պատկանում է բնության արտաքին պատճառականությանը, և արդեն սենտիմենտալ ստեղծագործողն է, որ իրենից ինչ-որ բան է բերում դեպի այս բնություն։ Յունգը առանին է ատուցում Շիլերյան այս ուսմունքին և ասում է, որ լրիվ համաձայն է դրան, բայց ինքը այստեղ այս ինտրովերտ տիպին անվանում է ինտուիտիվ։ Նա կարծում է, որ ինտուիցիան է, որ արվեստի ստեղծագործության մեջ բերում է այն ոգին, որը չի կարող ունենալ սովորական հոգեբանական տիպով ստեղծագործողը։ Իսկ ով է հոգեբանական տիպի ստեղծագործողը, սա էլի Յունգյան տերմինն է, նա ստեղծագործողներին բաժանում է երկու խմբի, հոգեբանական բնույթի ստեղծագործողներ և վիզիոներական, տեսանող բնույթի ստեղծագործողներ։ Ըստ նրա հոգեբանական բնույթի ստեղծագործողը նա է, ով որ այսպես սովորական տրամաբանության, այսպես առօրյա գիտակցության մակարդակում է, նա ամեն ինչ կարող է վերլուծել, հանգիստ ներկայացնել, ասել, իսկ վիզիոներ ստեղծագործողը չի կարող իր գործերը լրիվ տրամաբանորեն վերլուծել։ Նա չի կարող լրիվ տրամաբանորեն վերլուծել, որովհետև վիզիոներ ստեղծագործողի ներկայացած կերպարները չեն գալիս միայն իր անհատական հոգեբանությունից, չեն գալիս միայն իր ներաշխարում եղածից, այլ գալիս են էլ ավելի խորքերից, դեռևս չձևավորված, այ Յունգը օգտագործում է արքետիպիկ հասկացությունը, արքետիպ, նախատիպ, նախակաղապար, նախաձև հասկացությունը, որպես հոգեկան այնպիսի մի իրականության արտացոլում, որը մեր բոլորի ներսում առկա է, բայց սաղմնային ու չտարորոշված ձևով։ Դրան տալ բառային թաղանդ, դա մեկնաբանել հասկացությունների ձևով մենք չենք կարող։ Եվ տեսանող ստեղծագործողին ներկայանում են այդպիսի կերպարներ։ Եվ տեսանող ստեղծագործողին ուրիշ բան չի մնում անել, քան այդ կերպարները ձևավորել որպես սիմվոլ։ Սիմվոլը այն է, ինչը որ մենք բառերով չենք կարող արտահայտել։ Եթե ինչ-որ մի բան մենք կարողանայինք արտահայտել հասարակ բառերով, խոսքով, այլևս սիմվոլ ստեղծելու անհրաժեշտություն չէր լինի։ Եվ պատահական չէ, որ շատ արվեստագետներ, երբ որ ստեղծում են ինչ-որ մի բան, նրանք խուսափում են դա բառերով բացատրել։ Երվանդ Քոչարը շատ հետաքրքիր է այս շարքում, նա և փորձել է ինչ-որ բաներ բառերով բացատրել և ընդունել է նաև, որ ամեն ինչ չէ, որ կարող է բացատրել։ Ուրեմն Քոչարը գրում է, արվեստն առավելապես ինտուիտիվ գործ է, ամեն գործի մեջ կա ինչ-որ ես գիտեմ և կա ինչ-որ չգիտեմ, ես իմ գործով ցույց եմ տալիս չիմացածս ինտուիտիվը, իսկ իմ խոսքով գիտեցածս։ Շատ հետաքրքիր է, որ Քոչարը նույնպես նկատում է, որ ինտուիցիան առկա է իր ստեղծագործության գործընթացում և խոստովանում է, որ իր գործում ամեն ինչ չէ, որ ինքը կարող է մեկնաբանել։ Այդ խոստովանությունը միանշանակորեն հարաբերվում է Յունգյան մոտեցմանը, քանի որ ըստ Յունգի ինտուիտիվ ստեղծագործողը, տեսանող ստեղծագործողը գնում է մարդկային ոգու անսահմանության խորխորատները և այնտեղից վեր է հանում ինչ-որ գաղափարներ, ինչ-որ պատկերներ,
ինչ որ նախ ապրում, որը մնացած մարդկանց տրված չէ։ Եվ ինչու է այս ստեղծագործողներին Յունգը անվանում ինտրովերտ, որովհետև այս ստեղծագործողները իրենց հոգեկանի խորխորատներում եղած ամեն ինչ պատկերացնում են ճիշտ այնքան հստակությամբ, ինչպես մենք սովորական մահկանացուներս պարզ ու հստակ տեսնում ենք մեր շրջապատող իրերի աշխարհը։ Եվ երբ որ այս մեկնաբանությունների լույսի ներքո նայում ենք, թե ինչպես էր ստեղծագործում Քոչարը, զարմանում ենք, որ իրոք Քոչարին եկել են բազմաթիվ պատկերներ, և նա այդ պատկերները արտահեղել է մեկը մյուսի հետևից հախուռ ընթափով ու շատ մեծ ազատությամբ, ընդ որում նա չի կրկնվում, անընդհատ ծնունդ է տալիս նորանոր սիմվոլների և նորանոր արտահայտչական ձևերի։ 20-րդ դարասկզբի համարյա բոլոր գեղարվեստական ուղություններով Քոչարը փորձել է նկարել։ Նա և կուբիզմի, և աբստրակցիոնիզմի, և սյուրեալիզմի տարերով է փորձել նկարել, հետևել է Պիկասոյին, հետևել է ընդհանրապես եվրոպական ողջ զարգացումներին, և մենք գիտենք, որ ստեղծել է նաև տարածական գեղանկարչությունը, դրա մանիֆեստը Փարիզում իրենք հրատարակել են, նա քանդակագործ է, ընդ որում քանդակել է և փոքրիկ քանդակներ, և դիմաքանդակներ, և մեծ մոնումենտալ արձաններ։ Նա նկարչության մեջ վերաստեղծել է մոմաներկը և նկարել է դրանով հրաշալի գործունի Կոմիտասի պատկերը։ Նա թղթի վրա շատ հետաքրքիր տեխնիկա է ստեղծել, երբ որ մոմով պատում է և մեկ հպումով նկարում է, փորձել է գեղարվեստական երկեր ստեղծել։ Ունի դրամա, ունի հուշեր, ունի պատմվածքներ և ունի նաև իմաստասիրական մտորումներ արվեստի մասին։ Փորձել է և արվեստի կերպարաստեղծման միջոցով մեզ հայտնել իր ուղերձը և նաև ռացիոյի միջոցով, տրամաբանական խոսքի միջոցով։ Ըստ իս արվեստի միջոցով նրան ավելի շատ բան է հաջողվել հայտնել, թեպետև նրա վերլուծությունները նույնպես շատ հետաքրքիր են։ Ինչպես որ Յունգը ասում էր, որ տեսանող ստեղծագործողին միանգամից գալիս է այդ սիմվոլը, այստեղ մենք արդեն գալիս ենք արվեստի հոգեբանությանը, արվեստագետի հոգեբանությունից անցում են կատարում դեպի արվեստի հոգեբանություն։ Յունգը կարծում է, որ ստեղծագործությունը ինքը ավտոնոմ կոմպլեքս է, ավտոնոմ, այսինքն ինքն իր օրենքներով զարգացող, և այն իր օրենքներով զարգանում է այնքան ժամանակ, մինչև որ արդեն համարյա պատրաստի վիճակում տրվում է մեր տեսանող ստեղծագործողին։ Եվ տեսանող ստեղծագործողը կարծես թե ծնում է այդ արվեստի գործը, ճիշտ այնպես, ինչպես մայրը ծնում է երեխային։ Եվ այստեղ Յունգը ասում է, որ արվեստի ստեղծագործությունը մայրական գործընթաց է, և արվեստագետը կանացի հոգեբանություն ունի։ Եվ շատ հետաքրքիր է, որ Յունգյան այս միտքը կարծես հաստատելու համար Քոչարը պատկերում է անդրոգինների։ Նա ունի մի շարք գործեր, որտեղ մենք տեսնում ենք անդրոգինը։ Անդրոգինը կնոջ և տղամարդու միահյուսված մի կերպար, որում դեռևս պլատոնյան ժամանակներից, հախնջուկի ժամանակներից մարդիկ որոնում էին ամբողջականությունը, մարդու կորուսյալ ամբողջականությունը։ Ասում են, որ Լեոնարդո դա Վինչի Ջոկոնդան անդրոգին է, այսինքն և կինը, և տղամարդ է, և շատ նկարիչների մոտ, նույնիսկ եթե նրանք պատկերել են կանանց, որոշ հետազոտողներ գտնում են, որ այդ կանանց կերպարում իրենք իրենց են պատկերել, այսինքն անդրոգինի գաղափարն է, անդրոգինին անդրադարձել են սյուրեալիստները, Դալին, Էռնստը, բայց Քոչարի անդրոգինները շատ յուրահատուկ են։ Քոչարի անդրոգինը, ի տարբերություն, ասենք, Լեոնարդո դա Վինչի դարաշրջանի կամ պլատոնյան այդ անդրոգինի գաղափարի, նա լիակատար չէ, նա երջանիկ չէ, և ինչ-որ պակասություն ունի։ Ճիշտ է, կա կանացի և տղամարդու նախասկիզբ, բայց ինչ-որ մի բան նրան պակասում է։ Ահա մենք տեսնում ենք երկու գործ, որոնցում երկուսում էլ մենք տեսնում ենք այդ անդրոգինի գաղափարը։ Մեկը երկփեղկվածն է, և մյուսը մելամաղձություն։ Երկու դեպքում էլ ոչ լիակատարության խնդիրը կա։ Մենք հստակ տեսնում ենք այստեղ կանացի նախասկիզբը, կուրծքը, որով մայրը պետք է կերակրի, և
առնական նախասկիզբը, այսինքն հստակ արտահայտված անդրոգինը, բայց այնուամենայնիվ երկուսն էլ տխուր են, երկուսին էլ ինչ-որ բան պակասում է։ Ես ենթադրում եմ, որ այստեղ այդ պակասը հոգու պակասն է, հոգու ինքն իր վրա աշխատելու հնարավորության պակասն է, և եթե նայենք մենք ավանդական դարերի խորքից եկող ընկալումներին մարդու հոգին որտեղ է, մարդու հոգին կարելի ասել կրծքավանդակում է, իսկ այստեղ կրծքավանդակը բացել է քոչարը և մեզ ցույց է տալիս քաղաք է, ինչ-որ շինություններ են, միով բանիվ տեխնիկան է, մենք տեսնում ենք տեխնիկական տարը կամ քաղաքակրթության մեռած տարը եկել է և լրացրել է հոգու տեղը, բայց քանի որ հոգին չկա նաև այն կենսական էներգիան, այն կեցության լիակատարությունը, որ պիտի այս դեմքերին հաղորդեր ժպիտ, այն ժպիտը, որով զմայլվում է մարդկությունը Ջոկոնդայի ստեղծումից ի վեր։ Քոչարը այս գործերը կերտել է 50-ական թվականներին, 54-59 թվականին, և սա այն ժամանակն էր, որ կարծես խորհրդային միությունում հալոցքի դարաշրջան էր, բայց Քոչարի համար դեռևս շատ ու շատ չլուծված խնդիրներ կային, նա ազատության աշխարից, հարաբերականորեն ազատության Փարիզից եկել էր և փակվել էր խորհրդային միությունում, սոցիալիստական ռեալիզմի ճիրաններում, և փորձում էր իր այդ թախիցը ցույց տալ գուցե նաև այս կերպարների միջոցով, բայց եթե նորից գանք Յունգին, Յունգը ասում է, որ երբ որ ստեղծագործողը իր անհատական հոգեբանությունից, իր սեփական կյանքից է ինչ-որ բան բերում իր արվեստ, դա արդեն լինում է սիմպտոմատիկ, իսկ երբ որ նա իր արվեստով ցույց է տալիս ողջ մարդկության ոգեղենը, դա արդեն լինում է սիմվոլիկ։ Այստեղ իհարկե այս գործերում տեսնելով և Քոչարի անձնական խնդիրը, նրա անձնական մելամաղձությունը, մենք այնուամենայնիվ նաև տեսնում ենք ողջ մարդկության խնդիրը, 20-րդ և 21-րդ դարերի մարդկության խնդիրը, երբ որ հոգին որպես այդպիսին կարծես վտարվեց, փիլիսոփաներ ազդարարեցին Աստծո մահը, ավելի ուշ արդեն 20-րդ դարի կեսերին նաև խոսեցին մարդու մահվան մասին և մարդու որոնումների խնդիրը դրվեց արևմտյան մտածողության մեջ, Քոչարը նույնպես իր ստեղծագործություններով լուծում է այդ խնդիրը։ Եվ այստեղ մենք արդեն Յունգյան եզրաբանությամբ հասնում ենք արվեստի փիլիսոփայությանը։ Ըստ նրա արվեստի գործերը, իսկական արվեստի գործերը պատահական չեն ծնվում։ Եթե մարդկությունը ունի որոշակի խնդիր, պրոբլեմ, անելանելի իրավիճակ, այդ պահին հենց գալիս է իսկական արվեստի գործը, որպես մարդկության հիմնախնդրի լուծման ճանապարհ։ Եվ այստեղ մենք տեսնում ենք Քոչարի ստեղծագործություններում ձիու սիմվոլիկան, նա հաճախ է օգտագործում ձին, որոշ մեկնաբաններ համարում են, որ որպես ձի Քոչարը ներկայացնում է անգիտակցականը, իրացիոնալը, կամ գուցե մարմնականը, գուցե բնականը։ Եթե այդ բոլորը միասին վերցնենք, մենք կարող ենք նրա գործերը հասկանալ որպես մարդու հեռացում բնությունից, ասել է թե ինքն իրենից։ Ահա ընդվզում գործում մենք տեսնում ենք, որ ձին ընդվզել է մարդու դեմ, մարդը արդեն մի թևը կորցրել է, ինչ-որ դաժան ջղաձգման մեջ ուզում է ձիուն ենթարկեցնել իրեն։ Եթե ձին համարենք իրացիոնալը և մարդուն համարենք որպես ռացիոնալ էակ, իսկ մենք հիշում ենք, թե ռացիոն ինչ արեց, ծնվեցին մի շարք համակարգեր, որոնք փորձում էին խզել կապը մարդկության պատմական անցյալի հետ, լինի դա նացիստական Գերմանիայում, լինի դա խորհրդային միությունում, մենք այստեղ տեսնում ենք, որ դա այդ ռացիոնալ մարդն է, որ չի կարողանում արդեն իր ուժերից դուրս եկած իր հոգու մյուս տարերին կառավարել։ Իսկ ինչպես ասում էր Դավիթ Անհախտը, մարդու հոգին ունի երեք մաս, ցասմական, ցանկական և բանական։ Եթե բանական մասը ուրճացվում է, ցասմական ու ցանկական մասերը
վաղ թե ուշ պետք է ընդվզեն։ Դրա համար անհաղթ ասում էր, որ հոգու ամեն մի մաս պետք է զարդարել իրեն բնորոշ առաքինությամբ, հոգին պետք է խնամել ամբողջականության մեջ։ Հաջորդ գործում քոչարը նույնպես ցույց է տալիս ձիերին, և ինչն է հետաքրքիր, գործը կոչվում է «Ձիեր մարդիկ», և մենք տեսնում ենք, ձիերը մարդկանց գլուխներից էլ բարձր են։ Այսինքն քոչարը ուզում է հասկացնել, որ պետք է չանտեսել իրացիոնալը, պետք է չանտեսել բնականը։ Ձիու սիմվոլիկան մենք տեսնում ենք նաև նրա մոնումենտալ գործերում, Սասունցի Դավթի արձանի մեջ, Վարդան Մամիկոնյանի։ Սասունցի Դավթի գործում ձին վերընթաց շարժում է կատարում, նա ծարս է եղել։ Երկու դեպքում էլ, եթե մենք համարենք, որ ձին ժողովուրդն է, շատ հետաքրքիր է մեկնաբանել այն իմաստով, որ առաջին դեպքում, Սասունցի Դավթի դեպքում, քարը, որը ձիու պատվանդան է ծառայում, մշակված չէ, անմշակ մի ժառաբեկոր է, ընդ որում քոչարը ինքը ասում է, որ ինքը կարող էր ավելի մեծ քար դնել, բայց ինչու է փոքրը դրել, որովհետև ասում է, փոքր է Հայաստանը, շատ փոքր է մեր հողը, շատ քիչ են մեզ թողել ապրելու համար, սա քոչարի մեկնաբանությունն է, այսինքն եթե ձին փորձի ոտքերը դնել ցած, նա դնելու տեղ չունի։ Բայց մեկ ուրիշ մեկնաբանություն էլ կարելի է անել, համեմատելով Վարդան Մամիկոնյանի արձանի պատվանդանը Սասունցի Դավթի պատվանդանի հետ։ Վարդան Մամիկոնյանի արձանի պատվանդանը հղկած, սալաքարերով հղկած, երկրաչափական խիստ ուրվագծված պատկեր է արտահայտում, այսինքն սա քաղաքակրթությունն է։ Սասունցի Դավթի դեպքում չմշակված ժառաբեկոր է, ժողովրդական պորտկուն աշխարհն է, և այս ձին ավելի կենսահյութերով լեցուն է։ Իսկ Վարդան Մամիկոնյանի ձին, որը իմիջայլոց ժամանակին էլ մարդիկ ոչ այնքան միանշանակ ընկալեցին այս արձանը, Վարդան Մամիկոնյանի ձին մի տեսակ ոնց որ տանջված ձի լինի, և եթե Սասունցի Դավթի ձին իր հետին ոտքերի վրա հպարտ կանգնած է ու դեպի վեր է գնալու, մենք տեսնում ենք այդ հպարտությունը, ժողովրդական, ժողովրդի ուժի զարգացման անսահմանությունը, ապա Վարդան Մամիկոնյանի պարագայում, որը կարծես քաղաքակրթության որպես արտաքին կաղապարող, սեղմող հանգամանքի հակադրությունն է մշակույթի որպես հոգու ինքնազարգացմանը, այստեղ մենք տեսնում ենք, որ ձին լրիվ, այսպես ասած, օդից է կախված։ Ինքը քոչարը մեկնաբանում է, որ մի օրինակ է այս գործը արվեստի պատմության մեջ, նա ասում է, այդպիսի գործ չկա, որ փոշու վրա հիմնված լինի։ Սա իհարկե երկու բան կարող է խորհրդանշել, մեկը, որ քոչարը զգում էր, որ խորհրդային միության ժամանակ հայ ժողովրդի ինքնությանը վտանգ է սպառնում, և դրա համար Վարդան Մամիկոնյանի ձին փոշու քուլաների վրա է, այսինքն հնարան չունի։ Եվ մյուսը, որ այդ արձանը վարընթաց շարժում է կատարում, կարելի է մեկնաբանել, որ քաղաքակրթության մարդը վարընթաց շարժում է կատարել, և Սասունցի Դավթի ժողովրդական այդ բուրըն զարգացման առասպելաբանական հիմքերից անցում է կատարել դեպի խորհրդային մարդ, հոմոսովետիկուս, կարծես այդ վայրեջքն է ցույց տալիս մեզ Վարդան Մամիկոնյանը։ Եվ կուզենայի ավարտել երկու շատ հետաքրքիր գործերի մեկնաբանությամբ, որոնք քոչարի վաղ շրջանի գործերից են, 23 և 24 թվականներին։ Մեկը կոչվում է «Հարություն», և քոչարը ինքը մի փոքր այլ կերպ է մեկնաբանում այս գործը, և մյուսը կոչվում է «Տեսիլք», Քրիստոսը և Մարիամ Մագդաղինացին։ Այս «Հարություն» գործում մենք տեսնում ենք Ղազարոսին, որը կարծես հառնում է գրավոր տեքստերից, և քոչարը դա մեկնաբանում է այնպես, որ Սուրբ Ղազար կղզում հայկական այդ միաբանությունը օգնեց, որպեսի հայոց մշակույթը, որ իր հայրենիքում դարավոր ճնշվածության տակ էր, նորից հառնի հայ տեքստերը, նորից տպագրվեն հայ գիրը, հայ միտքը, նորից հարություն առնի։ Ես փորձում եմ մի փոքր այլ կերպ մեկնաբանել, ելնելով 20-րդ դարի իրողություններից և սրա մեջ տեսնելով վիզիոներական ինչ-որ մի տար։ Եթե ուշադիր նայենք, այս գործում Ղազարոսի գլուխը դուրս է գալիս շրջանակից,
նկարի շրջանակից, ճիշտ այնպես, ինչպես մյուս գործում Քրիստոսի ոտքն է դուրս գալիս շրջանակից, և Քրիստոսը ողջ գործում ուրվապատկերային է, միայն նրա ոտքն է, որ ռեալ է։ Այստեղ կարող եմ այսպես ընկալել, Քոչարը ցանկանում է, որ արվեստը չմնա միայն այն կողմում, չլինի տրանսցենդենտ։ Արվեստը գա մեր աշխարհ, նա այս երկու հնարներով կարծես դա է ցուցանում և նաև փորձում է ցույց տալ մեկ ուրիշ բան, որը գուցե ինքը հստակ այդպես չի պատկերացրել։ Մարդը, որը կարծես մեռել էր տեքստի սիմուլյակրի աշխարհում, այն ինչպես Բոդրիարը ասում են, ասում է ինֆորմացիան հավասար է էնթրոպիայի, և տեքստով պարուրվել է ողջ մարդկությունը, և արդեն չկա մարդու ներքինը հոգին, այլ կա մարդ, միջնորդ տեքստ, և բոլորս տեսնում ենք տեքստեր։ Կարծես թե այստեղ հարությունը տեղի ունենում տեքստի միջից, և տեքստի միջից մարդը նորից գալիս է, բայց դարձյալ հոգու աշխարհում խնդիր կա, այսինքն հոգին ձևավորելու հարց կա։ Եվ ինձ թվում է, որ գլխավոր ուղերձը Քոչարի բերած այն է, որ հոգին պետք է վերադարձնել մարդու աշխարհ, այսինքն հոգեբանությունը պետք է լինի իրոք հոգով զբաղվող, իրոք հոգեբանություն, և փիլիսոփայությունը նույնպես, որ հոգու խնամքն է, չպետք է անտեսված լինի, մարդկությունը պետք է վերադառնա դրան։